Լեռնային Ղարաբաղի շուրջ ծավալվող իրադարձություններում անհանգստացնում է նաև այն, որ Ադրբեջանը ամեն ինչ անում է Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը վիժեցնելու համար։ Իհեճուկս միջազգային մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների ընդամենը երկու հանդիպումից հետո Ադրբեջանը հայտարարում է, թե Լեռնային Ղարաբաղի հայերի հետ քննարկելու է վերաինտեգրման թեմա։ Միջդեռ միջազգային պայմանավորվածությունն այն մասին է, որ քննարկումը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության մասին։ Այս ֆոնին առավել կարևոր է դառնում Ստեփանակերտ-Բաքու երկխոսության միջազգային մեխանիզմի գործարկումը, որովհետև հիմա արդեն ակնհայտ է, որ առանց նման մեխանիզմի օրակարգը կձախողվի, մոռացության կմատնվի Բաքվի կողմից։ Մեզ համար մտահոգի չէ նաև այն փաստը, որ միջև հիմա չի գործարկվել մեկ այլ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 7-րդ կետով սահմանված միջազգային մեխանիզմը։ Հիշեցնեմ, Եռակողմ հայտարարության 7-րդ կետում ասվում է, մեջբերում եմ. Ներքին տեղահանված անձին և փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք և հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի վերահսկողության ներքո։ Սա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանի, Շուշիի, Մարտունու և Մարտակերտի շրջանների, Շահումյանի շրջանի, Գետաշենի, Լաչինի և Լեռնային Ղարաբաղի հարակից այլ շրջանների հայերի վերադարձի միջազգային մեխանիզմներ պետք է գործարկվեն։